Camp Studio. Ինչպես ներբեռնել այս ծրագիրը եւ ինչպես նրա օգնությամբ ստեղծել տեսանյութ։ Այդ նպատակով ես ցույց կտամ ինչպես բացել Kaikage-ը։ Գրում ենք browser-ի տողում campstudio.org։ Այստեղ մեր դասընթացում կա քայլաշարը։ Այնուհետև սեղմելու ենք download Camp Studio desktop screen recorder-ը, այսպես։ Մեր համակարգիչը կբեռնի մեր ֆայլը, որից հետո տեղակայելու ենք այն մեր համակարգչում։ Ահա, բեռնելուց հետո այն կհայտնվի մեր ֆայլերի տիրույթում։ Համակարգը կհարցնի, արդյոք ուզում եք տեղակայել այն համակարգչում։ Սեղմում ենք «Այո»։ Այնուհետև նշում եք, որ համաձայն եք պայմաններին, սեղմում եք «Next»։ Համակարգը տեղակայվում է ձեր համակարգչի մեջ, հետևյալ ֆայլի թղթապանակում, սեղմում ենք «Next», «Next»։ Եթե ցանկանում եք, որպեսզի ձեր էկրանի վրա եւս տեղակայվի նրա պիտակը, այդ սեղմում ենք այստեղ եւ սեղմում «Next»։ Այնուհետև «Install»։ Եվ համակարգիչը արդեն ցույց տա այդ ֆայլը։ Վերջում սեղմում ենք «Finish»։ Ահա, ինչպես տեսնում եք, մեր համակարգչում արդեն պատրաստ է Camp Studio ֆայլի ձայնագրման ծրագիրը։ Իսկ թե ինչպես կկատարենք ձայնագրությունը, ցույց կտամ հաջորդ տեսանյութում։ Շնորհակալություն։